Խոսքս հղում եմ Նիկոլի Փաշինյան։ Նիկոլ Փաշինյան, ինչքան կռուցի տլնես, ինչքան չգիտեմ այդ դու այդ ավանտյուրաներով առաջնորդվես, մեկա ես քո կոկորդի ոսկորն եմ լինելու։ Ես 5000 երեխեքի աչոտը տալու ես, Նիկոլ, դու ես տալու, որովհետև 18 թվականին դու ստանձնել ես պատասխանատվություն քո թիմի հետ։ Բայց այսօր ինչ է կատարվում, էլ ուղտեր, էլ մուֆլոններ, էլ լամաներ, բերել լցել ես ազգային ժողով, թքում ա քաղաքացիների վրա, դեգնա մի հատ Ռոբերտ Քոչարյան Հայասպանի վրա թքի, տենա դուխը թերիք է ալ է։ Այսօր ժողովուրդ ջան, Նիկոլ Փաշինյանը առաջնորդվում ա բաժանիր և տիրիր ավանտյուրայով։ 2018 թվականին այսպես կոչված հեղափոխությունը, որը իրականում տեղափոխություն էր, Սերժ Սարգսյանի հետ պայմանավորված կուլիսների հետևում, 5 տարվա մեջ Հայաստանի Հանրապետությունը ոչ մի շոշափելի ձեռքբերում չի ունեցել, միայն կորուստներ, տարածքային կորուստներ, հազարավոր երիտասարդներ զոհվեցին։ Մենք այսօր նույնիսկ չգիտենք Բաքվու բանտերում քանի գերի ունենք, չգիտենք քանի անհետ կորած ունենք։ Նույնիսկ սեպտեմբերյան հարձակումից հետո զոհված երիտասարդների մասունքներ կան դեռ, որ չեն հանձնվել իրենց ծնողներին։ Սա է Նիկոլ Փաշինյանը և նրա կառավարությունը, սա է իրար պաս տալով ազգային ժողովը բերել են, լցել են բոլոր մերժվածքներով և խաղեր են տալիս, իսկ մենք գնում ենք դեպի կործանում։ Եթե մենք չհամախմբվենք և իրավական պետություն ազգային արժեքներով չկառուցենք, 100 տարի հետո լինելու ենք ասորիների կարգավիճակում, չենք ունենալու պետություն։ Ոչ եմ անում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին տեր կանգնել իր արժանապատվությանը։ Այսօր աշխարհասփյուռ հայությունը գլուխը կախ է պտտվում բոլոր երկրներով, նվաստացել են սրանք բոլորին։ Մենք 44 օրյա ճակատամարտի ժամանակ գտնվելով Արցախում արձանագրել ենք, որ չկան դասալիքներ, իսկ այդ իրեն առաջին տիկին հրճակած Աննա Հակոբյանը Իլխամ Ալիևի հետևից կրկնում է, որ մենք 11000 դասալիքներ ենք ունեցել։ Ոչ, չկա այդպես բան, տղաները չեն ուզեցել էշ նահատակ լինեն։ Մենք ինքներս 8 հաշվարկ հակատանկային կորնետներով այստեղ խոստացել են, որ հասնում ենք Արցախ և զինում են մեզ, մի քանի օր սպասել ենք, որ առաջին կորնետը տան մեզ։ Դիրքերից մեզ տղաները ազանգում են, որ կորնետը գիշերային տեսանելի սարքավորումներ չունի, ասում են, որ ադրբեջանցի կարծես թե տեղյակ են, ցերեկները տապում են, հենց մութը ընկնում է, սկսում են շարասյունները շարժվել դեպի Շուշի։ Դա ի՞նչ ա նշանակում, նշանակում ա, որ իր վրա պատասխանատվության վերցրած այս ավանտյուրիստը 2.5 տարի խաբելով, ֆրսնելով, կռուցի տանելով բերեց հասրեց 20 թվականի սեպտեմբերի 27 և հայ ժողովրդին, մեր արյուս տղեկին խաբելով տարավ Արցախ։ Ես ինքս Մոսկվայից տունս փակել եմ, եկել մեկնել եմ Արցախ և տեսել եմ այն իրավիճակը, որ իրականում էր, իսկ միջև այդ համացանցով Նիկոլ Փաշինյանը լրիվ ուրիշ պատկերներ է ցույց տալիս, սույերի ֆյուզելաժների վրա էր նկարվում, որ արտիրներ չուներ և այլն և այլն, հազարավոր, սա սուտասան ավանտյուրիստ է։ Մենք պետք է օր առաջ հեռացնենք նրան և նրա լակոտների թիմին Հայաստանի Հանրապետության կառավարությունից, սրանք երկիրը տանում են կործանման, մենք Ալես Սիմոնյանի երկիր չունենք տալու այդ ուխտին։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։